Լավ օրհնյալ լինի մեր երկնավոր հայրը, այսօր էլ հավաքվեցինք իր դանը մեջ, դերը իր որդիները մեծապես օրհնի։ Մի քանի համարներ պիտի գարտամ Ղևդացիների գրքից, 25-րդ գլխի 8 համարից պիտի գարտամ։ Եվ դուն քեզի դարիներու 7 շաբաթը համրես, այսինքն 7 անգամ 7 դարի, ու դարիներուն 7 շաբաթներուն ժամանակը 49 դարի պիտի լա քեզի։ Եվ 7-րդ ամսուն 10-րդ օրը ազդարարության փող պիտի հնչեցնես, քավության օրը ձեր բոլոր երկրի մեջ պիտի հնչեցնեք փողը։ Եվ 50-րդ տարին պիտի սրբեք ու երկրի վրա անոր բոլոր բնակիչներուն համար ազատություն, քարոզ գարտալ տաք, ասիկա ձեզի հոբելյան դարի պիտի լինա։ Եվ ձեզ մի ամեն մեկը իր ստացվածքին պիտի դառնա, ու ձեզ մի ամեն մեկը իր ազգադոհմին դառնա։ Այս 50-րդ տարին հոբելյան դարի լինա ձեզի։ Այս հոբելյան դարին ձեզ մի ամեն մեկը իր ստացվածքին պիտի դառնա։ Համարներ եմ բաց թողում։ Սանին համարից պիտի գարտամ։ Եթե քու եղբայրդ աղկադանա և իր ստացվածքը ձախե, ու եթե անոր մոտ ազգագանը անոր գա, անիգա իր եղբորը ձախածը պիտի փրգե։ Եվ եթե մարդը փրգող չունի, ու ինք իր մեր կարողանա զայն փրգել, այն ադեն իր ձախելեն հաշիվ ընե դարիները, և ավեցածը ետա այն մարդուն, որու ձախած էր, ու իր ստացվածքին դառնա։ Բայց եթե անոր ետ տալու կարող չէ, այն ադեն իր ձախած բանը ձախու արնողին ձեռքը պիտի մնա մինչև հոբելյան դարին, և հոբելյան դարին պիտի ելե ու ձախողը իր ստացվածքին պիտի դառնա։ Եթե քու եղբայրդ քու քովդ աղկադանա, և ինքս ինքը ձախե, զանիգա ձարայիմ վես պիտի չգործածես, անիգա քու քովդ վարձկանիմը բանդուխտի վես պիտի լա, ու ձարայե քեզի մինչև հոբելյան դարին, և այն դարին, և այն ադեն քու քովդ պիտի ելե ինքնալ ու իր որդիներն ալ։ Ուրեմն համարուդաբար հիշեմ, ինչ որ գարտացի, Աստված ասեց, որ եթե մեկը ձախորդության մատնվի, մի խոսքով մեր հասկացած ձևը բանկրապսի լինի, աղկադանա ինքը և չկարողանա կյանքը շարունակել, ինքս ինքը ձախե, կամ իր դունը ձախե, կամ իր գալվածքը, իր այգին ձախե, այդ ձախվածը պիտի մնա մինչև հոբելյան դարին, արնողի ձեռքը պիտի մնա, և հոբելյան դարին ետ պիտի վերադառնան բոլորը, ովքեր որ դանուլ են տվել, իրեն ստացվածքին ձերի դերը պիտի լինեն։ Եվ ասեց Աստված, որ դարիների 7 շաբաթը պիտի հաշվես, և դարիների 7 շաբաթը 49 դարի պիտի լինի, հաջորդ տարին 50 դարի պիտի լինի, այդ 50 դարին հոբելյան դարի պիտի կոչվի։ Այդ հոբելյան դարին 7-րդ ամսի 10-րդ օրը քավության օր է, երբ որ քահանայապետը ամեն դարի մտնում էր սրբարանը քավություն անելու համար, 50-րդ տարին հոբելյան դարին այդ 7-րդ ամսի 10-րդ օրը քավության օր էր, հոբելյան դարի էր դա, քավության դոր էր, ազատության դոն էր, և երկրի վրա իրենց ամբողջ երկրի վրա փող պիտի հնչեցնեին, և ազատություն պիտի քարոզեին նրանք, որպեսզի ամեն մարդ իր ստացվածքին վերադառնար։ Ուրեմն հոբելյան դարին 50 դարին մեկ անգամ էր լինում, և դժվարությունները 50 դարին, երբ որ լրանար, հոբելյան դարին գար, իրենց ստացվածքին ձերի պիտի վերադառնային։
Գիտեք, ընդհանրապես միշտ էլ բադահում է դա, ինչպես մեր ժամանակների մեջ էլ, գիտեք, այս քանի տարիների մեջ, որքան բիզնեսներ փակվեցին, մարդիկ տանուլ դվին, մոխիրի վրա նստան մի խոսքով. Այն ժամանակ էլ այդպես էր, շատ մարդիկ կային, որոնք իրենց տունն էին ծախել, արդն էին ծախել, աղքատացել էին, և իրենց անձը, իրենց ամբողջ ընտանիքով, երեխաներով ծառա էին դարձել մեկին. Այդպիսիները շատ կային. Ու երբ որ հանկարծ Հոբեյան դարին մոտենում էր, ու երկրի վրա այդ Հոբեյան փողն էին հնչեցնում, ազատության, քավության փողն էին հնչեցնում, երևակայեցեք այդ դժվարությունների համար, որքան քաղցր էր հնչում այդ փողի ձայնը. Եվ ամեն մարդ յուրաքանչյուրը վերադառնում էին իրենց ստացվածքին. Հիմա մի կողմից ուրախություն, մի կողմից էլ դխրություն. Մի կողմից ուրախություն, որ յուրաքանչյուրը իրենց ստացվածքին վերադարձան, իրենց տունը, գալվածքը կամ եթե ծառային ազատ արձակվեցին, մյուս կողմից էլ ծախվածները, այգիները, ագարակները ավիրված, երեսից թողված այդպես մնացել էր, որովհետև ովքեր որ գործածել էին եւ դուրս պիտի գային, Հոբելյան դարին մոտ է ասելով, մարդիկ ոչ վարության էին արել, ոչ պատերն էին նորոգել, ոչ տունն էին նորոգել, գիսախարխլված, քանդված վայրի կենդանիներին ճամպա, այդպես մարդկանց ճամպա դարձած այգիները, ակարակները, երեսի վրա այդպես թողված էր, հիմա գալիս էր մարդը, նստում էր, մեկ ուրախանում էր, մեկ էլ լաց էր լինում, նայում էր, որ իր տունը քարուքանդ է եղել. Գարձես թե մի տեսակ շատ բնական է, որ մարդը Աստծո առջև ասում է, Տեր Աստված, ես ինչ եղավ, իմ հայրերի ժառանգությունը ես կորցրի. Հայրերի ժառանգությունը կորցրի և հարգը չիմացա և այսպես հիմա ավերակ դարձած ես դարձյալ իմ ժառանգությանս վերադարձա։ Եվ գարձես հիմա խոստանում էր Աստծո առջև, որ ինքը շատ սխալ էր վարվե, որ գործրել էր, և հիմա խոստանում էր, որ այլևս ինքը իր հայրերի ժառանգությունը պիտի աշխատի որպեսի պահի։ Ուրեմն այսպես պիտի լիներ, ով որ դուժվեր, 50 տարի պիտի սպասեր, կամ միգուցե 25 տարի էր մնացել, կամ 10 տարի էր մնացել Հոբելյան դարին վերջանալուն, գալուն, և ինքը դուժվեց, չգիտենք, այդպիսիներն էլ գային, և մարդը չկարողացավ փրկել, և մնաց ուրիշի ձեռքի տակ. Այստեղ մի կարևոր համար կա ուշադրության կենտրոնում, եթե քու եղբայրը աղքատանա և իր ստացվածքը ձախե, և եթե նրա մոտ ազգականը գա, կարող է փրկել, եթե հոր եղբայրն է, հոր եղբոր որդին է, մոտիկ մի ազգական, եթե կարող է, կարող է վճարել դրամը և ձախու առնել, որու մոտ որ պիտի մնար, բայց եթե ինքը փրկողը չուներ, մոտիկ ազգական չուներ և այլն, մինչև Հոբելյան դարին պիտի մնար, Հոբելյան դարին, երբ փողը հնչվեր, ինքը պիտի վերադառնար իր ավերակ դարձած տունը. Հիմա մենք գիտենք, որ հինգ գդագարանի մեջ շատ այլաբանական պատկերներ կան, ինչ-որ այս մեկն է, որ հիմա գարտացինք մենք. Շատ այլաբանական պատկերներ կան, որոնք սրանք ներկայացնում են որպես շուկ նոր գդագարանի համեմատ։ Բուն գերբարանքը նոր գդագարանի մեջ է, բայց սրանք շուկ են, սա և սրան նման շատ ուրիշ պատմություններ, դեպքեր իրենց մեջ խորհուրդներ են ներկայացնում, և մենք դրանով հասկանում ենք, որ նոր գդագարանը հինի մեջ է, և հինն էլ նորի մեջ։ Ուրեմն հին գդագարանը նորի մեջ է,
Նորը հինի մեջ եւ մենք հին գդագարանը չենք կարող հասկանալ, եթե ոչ մի միայն նոր գդագարանի միջոցով։ Ով պիտի կարողանա հասկանալ ղևդացիների գիրքը, այստեղ որ հիմա մենք կարդացինք։ Եթե Եբրայցի թուղթը չլինի, չենք կարող հասկանալ։ Ով պիտի կարողանա հասկանալ Դանիելի մարգարեությունը, եթե հայտնության գիրքը չլինի։ Մենք կարող էինք հասկանալ, կամ հրյաները կարող էին հասկանալ, թե բղինցի օծը, որ անաբանի մեջ բարձրացուց Մովսեսը, իրենից ինչ էր ներկայացնում, եթե Քրիստոսի խաչելությունը չլիներ։ Ուրեմն տեսնում ենք, որ հինը շուկն է, բուն գերբարանքը նոր գդագարանի մեջ է, և հինը մեկնաբանվում է, վերձանվում է միմիայն նոր գդագարանի միջոցով։ Եթե մեկը նոր գդագարանի հոգին չունենա, չի կարող հինը հասկանալ, ինչպես հրյաները մինչև այսօր չեն հասկանում, որտեղ նրանք Քրիստոսը մերժել են։ Բայց եթե դերոջը դառնան, անժամանակ պիտի հասկանան, ինչպես այսօր եղբայրը գարտած, մենք Քրիստոսի հոգին ունենք, այն բաները, որոնք Աստծո մեջ են, ով կարող է հասկանալ։ Բայց մենք Քրիստոսի հոգին ունենք, նա է, որ մեզի բացատրում սովորեցնում է։ Ուրեմն մենք ուզում ենք, փափակում ենք այս բաները, որ մենք կարդացինք այստեղ, ուզում ենք սրա հոգևոր խորհուրդները հասկանալ։ Ասեցիք, մարդը դանուլ դվեց, կորցրեց, հողի մոխիր վրա նստավ մարդը, փրկողել չուներ։ Ով կարող է պատկերացնել, թե մենք ինչ ենք կորցրել։ Մենք ինչ ենք կորցրել։ Անհնարին է մեկը կարողանա մի ցուցակ կազմել, և մեր կորցրած ժառանգությունը, որ մենք կորցրինք, թվարգել այդ ցուցակի մեջը, անհնարին է, որդև մենք պատկերացում չունենք, թե ինչպիսի մի կյանքով մենք պիտի ապրեինք, եթե մեր նախահայրը և նախամայրը չխապվեին իրենք, և եթե մենք սատանայի գերիշխանության տակ չլինեինք, ինչպիսին պիտի լիներ այն կյանքը, որով մենք պիտի ապրեինք, և որ մենք մտնենք այն կյանքը, նոր կհասկանանք։ Այն սկանչելի է։ Չեմ ասում այն լավ կյանքը, Աստծո ներկայության մեջ կյանքը, Սուրբ Հոգի օրհնությամբ, բնությունը գեղեցիկ, բուսական աշխարհը, կենդանական աշխարհը, օմահ կյանքը, գործերինք այդ բոլորը, այդքանը չեմ ասում, հերիք է, որ մենք մեր ամահությունը գործերինք, մեր ամահությունը գործերինք։ Ինչը կարող է մեզ երջանկացնել այս կյանքում, եթե մի օր պիտի վերջանա, ինչ օգուտ, ինչ օգուտ, բոլոր աշխարհը շահեցիր, հոգիդ կորցրիր, մերնելու ես, հարուստ կամ աղտակ, աղքատ, բոլորին բադահածը նույն է պիտի լինի։ Հերիք է, որ մենք մեր ամահությունը գործրինք, որտեղ Աստված մեզի ամահ էր ստեղծել, մենք ամահ էինք, բայց հիմա մենք ծերանում ենք, մենք կամաց-կամաց ուժասպար ենք լինում, մենք հիվանդանում ենք, և մի օր պիտի մեռնենք, և մեր մարմինները ապագանության ենթակա են, մենք պիտի ապագանվենք։ Ով կարող է մեզ փրկել այս վիճակից, ով կարող է փրկել, այստեղ ասեցինք, որ մոտ ազգականը կարող է փրկել, գինը վճարել, ձախո առնել, մեր մոտ ազգականները կարող են մեզ փրկել, մեր եղբայրը, օր եղբայրը, հայրը, մայրը, մեր բարեկամները կարող են մեզ փրկել, իրենք իրենց չեն կարող փրկել, իրենք արդեն մեղավոր են, պիտի մեռնեն։ Ուրեմն ոչ չի կարող մեզ փրկել, ոչ մեկը, միայն մեր մոտիկ ազգականը,
որ երկնքից եկավ, նա մեզ կարող է փրկել։ Եվ ուրեմն մենք բոլորս պետք է ունենք Հիսուս Քրիստոսին։ Մենք ունենք Հիսուս Քրիստոսը։ Եթե ունենք, մեր ժառանգությունը փրկված է։ Եթե մենք չունենք, մենք հավիտյան ապագանության ենթակա ենք։ Մենք դանդուլ ենք տվել, գործրել ենք ամեն բան, Սատանան խաբել է մեզ։ Գործարակելոս 17 գլխի 25 համարի մեջ գրված է, որ Արաքյալը ասում է աթենքի փիլիսոփաներին, ասում է, ձեր բանաստեղծներից մի քանիսն էլ ասեցին, որ մենք Աստծո ցեղից ենք, եւ քանի որ մենք Աստծո ցեղից ենք, այնպես չպետք է մենք պատկերացնենք, որ աստվածությունը նման լինի արծանի, կենթանի, թռչունի եւ այլն։ Մենք Աստծո ցեղից ենք, Աստված իր պատկերով եւ իր նմանությամբ էս մեզի ստեղծեց։ Մենք Աստծո նմանությունը ունենք, Աստված մեր նման է։ Չեք գիտեր, որ ասավ Հիսուս, Հայրը իմ մեջս է, ես Հորը մեջ եմ։ Եբրայցից 2:17-ի մեջ գրված է, որ որովհետև որդիները մարմինին ու արյունին հաղորդ եղան, նմանապես ինքն էլ նրանց բաժանորդ եղավ, որպեսզի իր մահովը փճացնե զանիգա, որ մահվան իշխանություն ունի, այսինքն է Սատանան, եւ ազատ է զանոնք եղբայրները։ Քու անունդ եղբայրներուս պիտի պատմեմ, ժողովքի մեջ քեզ պիտի գովեմ։ Մենք Քրիստոսի եղբայրները եւ քույրերն ենք։ Ինքը մեր ավակ եղբայրն է։ Երկնքից իջած, գույսից ծնած, մարմին արած, մեր նմանությունը մեր եղբայրն է։ Երբ Հիսուս նորը սկսավ աշակերտները հավաքել, նրանք աշակերտներ էին բարձ սկզբից։ Հետո նրանք ինչ եղան։ Հետո նրանք եղան բարեկամներ։ Դուք իմ բարեկամներս եք, եթե անեք ինչ որ ես ձեզի պատվիրում եմ։ Մի քայլել առաջ գնաց, երբ Հիսուս մերելներից հարություն առավ, նրանք եղան եղբայրները։ Գնացեք եղբայրներից ասեք, իրենցից առաջ Գալիլեա պիտի երթան։ Ես կերտամ իմ հորս քով, ձեր հորը քով։ Հիսուսի հայրը մեր հայրն է, մենք նրա որդիներն ենք։ Իրեններուն եկավ, իրենները զինքը չընդունեցին։ Բայց որոնք որ նրանց ընդունեցին, նրանց իշխանություն տվավ Աստծո որդիներ գոչվելու, որոնք կհավատան իր անվանը։ Որոնք Աստծո մեծ ձանան։ Մենք Աստծո որդիներ ենք, Հիսուս մեր մեծ եղբայրն է։ Գարտան մի համար էլ Ռոմացի ստղտից 8-րդ գլուխը, Ռոմացից 8-ը։ Եստեք այնտեղ ինչ է գրված։ Ռոմացից 8-ը, դաշչորս համարը, վասնզի անոնք, որ Աստծո հոգիով գարաշնորտվին, անոնք Աստծո որդիներ են։ Քանզի դուք ծառայության հոգին չարիք կրգին վախնալու, հապա որդեգրության հոգին արիք, որ անով կգանչեք Աբա Հայր։ Նույն ինքն հոգին վկայություն կուտա մեր հոգին հետ, թե մենք Աստծո որդիներ ենք։ Եվ եթե որդիներ, ուրեմն ժառանգներ, Աստծո ժառանգներ ու Քրիստոսի ժառանգակիցներ։ Ուրեմն մենք Աստծո որդիներ ենք, Քրիստոսի ժառանգակիցներն ենք, նա մեր մեծ եղբայրն է, մենք իր եղբայրներն ենք։ Միայն Հիսուս Քրիստոսը կարող է մեզ, մեր գործերածը, որի հաշիվը չգիտենք, մեր գործերածը կարող է ետ վերադարձնել մեզ։ Հիսուս մեկ անգամ մեղքի համար մերավ, եւ որ կենթանի է, հավիյանս կենթանի է։ Նա մերելներից հարություն առավ, եւ մեզ պիտի կենթանացնե մի օր։
Ինչպես մեզ փրկեց մեր ազգականը, Հիսուս ասենք, ինչպես մեզ փրկեց, գինը վճարեց, ինչպես պիտի փրկվեր հին գդագարանի գալվածքը, ազգականը դրամը պիտի վճարեր, գինը պիտի վճարեր, այն որ կնես սուղ լիներ, և ակարակը ձախու պիտի առներ, որպեսզի այդ մարդը իր ազգադոհմի մեջից իր ժառանգությունը չգործնի։ Պետրոս Սարակյալն է ասում, դուք գիտնալով որ ասում է, դուք ոչ թե ոսկեով արծաթով գնվեցիք ձեր հայրերից ավանդված ունայն ճամփաներից, ապա Հիսուս Քրիստոսի պատվական արյունովը, Հիսուսի արյունը, Հիսուս իր կյանքը նվիրեց, որպեսզի մեզ մահվան ձեռքից, ճիրաններից ազատագրի։ Գործ Արաքելոց 20-րդ գլխի 28-ամարի մեջ այնտեղ գրված է, որ հոդին ուշադիր եղեք, ասում է Արաքյալը եպեսացիներին, որին այդ հոդին Աստված իր արյունովը ձախու արավ։ Աստված իր արյունովը ձախու արավ։ Ռասալի երևորդները ասում են, փոխում են, ասում են, Աստված իր որդիի արյունովը ձախու արավ։ Չեն ուզում, որ Հիսուսի վրա այդ Աստված անունը լինի։ Բայց մենք գիտենք, որ այդպես չի։ Աստված իր արյունովը ձախու արավ, որը նաև փաստերից մեկն է, որ Քրիստոս Աստված է։ Գարտան մի համար առաջին Կորինթացիս 6-րդ գլուխ 20-ամարի մեջ։ Քանզի գնով ձախու առնվեցաք, ուրեմն փառավորեցեք Աստված ձեր հոգիների և մարմինների մեջ, որոնք Աստծո են։ Քանզի դուք գնով ինչ գին դրամ վճարեցինք մենք, չէ, Հիսուսի արյունը, դուք գնով ձախու առնվեցաք, ուրեմն մենք մեր անձի դերը չենք, փառավորենք Աստված մեր մարմինների և հոգիների մեջ, որոնք պատկանում են Աստծո։ Նույնը նաև գարտանք հաջորդ գլուխի մեջ, 7-րդ գլուխ 23 համարը, դուք գնով ձախու առնվեցաք, մարդոտ ծարամի ելակ, այսինքն մենք Հիսուսի արյունովը ձախու առնվեցանք, փրկվեցինք, մեր ժառանգությունը փրկվեց։ Ուզում եմ գարտալ 6-րդ Հովանու 6-րդ գլխի 37 համարը, եկեք գարտանք 6-րդ գլուխ, Հովանու ավետարանի 37 համարը, այն ամենը, որ ինձի գուկա, ինձի պիտի գա, այն ամենը, որ հայրը ինձի գուդա, ինձի պիտի գա, և այն, որ ինձի գուկա, բնավ դուրս պիտի չանեմ։ Ասում ենք Հիսուս մեզ ձախու արավ, իր արյունովը մեզի փրկեց։ Ոմանք ասում են, որ ես չգիտեմ, ես փրկված եմ, թե չէ, տարիներով եկեղեցի են գնում կամ ժողովների են մասնակցում, չգիտեն իրենք փրկված են, թե չէ։ Եթե դու ճշմարտապես ընդունեցիր Հիսուսու, դու փրկված ես։ Մենք սրանից առաջ ինչ էինք կարոզում, մենք փրկված ենք, մենք պիտի փրկվենք, մենք փրկված ենք հիմա։ Եվ այն ամենը, որ ինձի գուկա, բնավ դուրս պիտի չհանեմ։ Հիսուս քեզ դուրս պիտի չհանի, դու փրկված ես։ Վասնցի ես երկինքեն իջա ոչ թե իմ կամքը սնելու, ապա անոր կամքը, որ ձիս խրկեց։ Եվ ձիս խրկող հորը կամքը այս է, որ այն ամենը, որ ինք ինձի դվավ, չգործընցնեմ անգե, հապա անոր հարություն արդել դան վերջին օրը։ Քանզի ձիս խրկողին կամքը այս է, որ այն ամենը, որ գտեսնե որդին,
գտեսնե որդին, բնագիրի մեջ բնագիր դեսնելը այսպես նայել չի, դրված է թեորիո, այսինքն այն որ որդին թեորաբես կտեսնի, գործնական օրեն, ներկուս կճանաչի նրան, կտեսնե որդին և գհավադա անոր, հավիտենական կյանք կունենա, ես ալ անոր հարություն արդեն բիդան վերջին օրը։ Ով է, որ Հիսուսին լկում է, նա որ չի հասկանում, թե Հիսուսը ով է, կամ թե Հիսուս ինչ արեց իր համար, չի հասկանում, բայց նա եթե թեորաբես դեսնի, գործնականորեն դեսնի, թե ինչ արեց Հիսուսը իր համար, իր կյանքի համար, նա երբեք չի բաժանվի այլևս։ Եվ Հիսուս էլ ասում է, այն որ ինձի գուկա, բնավ դուրս պիտի չանեմ։ Ուրեմ մենք պերգված ենք Քրիստոսով։ Ինքը իր արյունը վճարեց, որպեսի մենք հավիտյան իրը լինենք։ Հիմա որպեսի մենք այս նյութը, որ գարտացինք, որպեսի մենք ամբողջացնենք այս նյութը, մենք պետք է որ գարտանք Երեմիայի մարգարեությունից, եկեք գարտանք Երեմիայի մարգարեությունից, 32-րդ գլխի 9-ամարից գարտանք, մի քանի համար վերևից չեմ ուզում գարտամ, ժամանակ շայելու համար, և ասված ասեց Երեմիային, Երեմիան բանդի մեջ բանդարգված էր ասո խոսքի համար, և ասված ասեց, ով Երեմիա, հիմակու հորեղբորդ որդին սեղումը բիդի գա, և քեզի բիդի ասի, անաթովտի մեջ եղած ակարագը ծախու ար, որդև ազգագանության իրավունքով քեզի գինա, որ պրգես։ Եվ աստո խոսքի համաձայն էլ, եգավ իր հորեղբոր որդին սեղումը, և ասավ անաթովտի մեջ եղած իմ ակարագը ծախու ար, որդև իմ ազգագանը սմոդիկ, դու կարող ես պրգել։ Եվ ասում է մարգարեն, իմացա որ սա դերոջը խոսքն է, կիտցա որ ասիկա դերոջը խոսքն էր, և հորեղբորս որդին անամայել է անաթովտի մեջ եղող ակարագը ձախու արի, ուստագը 17-ը սիգը արձատ կշրեցի անոր, և մուրհակ մգրեցի ու գնքեցի ու վգաներ բրնեցի, և արձատը գշիրկով գշրեցի, և ստացվածքի մուրհակը, գիտեք մուրագը այն դոկումենտն է, որ էսկրոյի մեջ պահվում է, անգլերենի մեջ դիտ է գրված։ Ուրեմն ստացվածքի մուրագը թե հրամանին և գանոններուն համեմատ կնգվածը և բաց եղածը արի։ Ու ստացվածքի մուրագը հորեղբորս որդուին անամայելի աչկերուն արջև, ուստացվածքի մուրագի մեջ գրվող վգաներուն աչկերուն արջև, բանդի գավիտի մեջ նսող բոլոր հրյաների աչկերին արջև, բարուկի դվի, բարուկն էլ Երեմիայի գրագիրն է, ինքը մարգարյանում է, բարուկը գրում է, բարուկի դվի, և անոնց աչկերուն արջև բարուկի բատվիրեցի ու ըսի, զորաստեր աստվածը, Իզրայելի աստվածը այսպես կսե, այս մուրակները, այս կնգված ստացվածքի մուրակը ու այս բաց մուրակը ար և զանոմ կողե ամանիմը մեջ դիր, որպեսի շատ օրեր մնան։ Հիմա մենք հարցնենք, ինչ էր աբացույցը, որ ագարագը բատկանում էր Երեմիային։ Հիմա Երեմիան գարտացինք, ինչ եղավ։ Անաթովտի ագարագը ձախու արավ։ Եղավ իր սեփականությունը։ Ինչն էր աբացույցը, որ իրենն էր այդ ագարագը, գնքված մուրակները, այսինքն օրենքի համաձայն փաստաթուղթերը, այդ էր վգայում։ Ինչ ունես հիմա, դուն ունես, ավտոմեքենա ունես,
Դոկումենտը եթե քո մոդը դե քո անունով է, դա քեզ է պատկանում, այդ է նշանակում։ Ուրեմն ակարագը Երեմիային էր, դա փաստում էր այդ կնքված մուրակները։ Հիմա որ Քրիստոս մեզի փրկեց, ինչին է ապացույցը, որ մենք փրկված ենք։ Ապացույցը ինչ է։ Հիմա մենք կամաց տեսնենք, թե այս այլաբանական պատկերներ կոչվածները հենց այնպես հեքիաթի նման գարտալ ու անցնել չի։ Սրանց մեջ մեզի օգտակար բաներ կան, և մենք պետք է սովորենք։ Ուրեմն մեր փրկվածնելու ապացույցը հետևյալն է։ Եփեսացի ստեղծի առաջին գլխի 14 համարը գարտանք։ Մի քիչ վերևից կարդամ 13 համարը, որում վրա դու կա լուսացակ, երբ լսեցիք ճշմարտության խոսքը, ձեր փրկության ավետարանը, այդ ավետարանին նաև հավատալով խոստացյալ Սուրբ Հոգիի շնորհքովը գնքվեցաք։ Չէ՞ որ մուրակներ գնքեցին, չէ՞։ Գնքվեցաք, որ մեր ժառանգ ըլլալուն գրավն է, ապացույցը, մինչև ստացվածքի փրկությունը, իր փառքի ջոխության համար, գովության համար։ Այս է, մենք Սուրբ Հոգիով գնքվեցինք, երբ հավատացինք ավետարանին, ավետարանի խոսքին, Հիսուս Քրիստոսին, մենք Սուրբ Հոգիով գնքվեցանք, Սուրբ Հոգին եղավ գնիքը, դա եղավ ապացույցը, որ մենք պատկանում ենք, այս ստացվածքը պատկանում է Հիսուս Քրիստոսին։ Հովաննու ավետարանի 7-րդ գլխից կարդամ։ Հովաննու ավետարանի 7-րդ գլխից։ Երեսունութ-երեսունին համարները։ Հիսուսը ասավ, եթե մեկը ձարավ, է թող ինձի գա ու խմե։ Այն, որ ինձի գա հավատա, ինչպես գիրքը գսե, անոր փոր են գենտանի ջուրի գեդեր բիդի բխեն։ Այս ասավ հոգիին համար, որ իրեն հավատացողները բիդի արնեին։ Հիմա ոմանք տարբեր բաներ են ասում, թե հոգին ինչպես կարնես։ Մենք այդ բոլորին չենք հավատում։ Մենք հավատում ենք ինչ որ Աստծո խոսքն է ասում։ Մենք հոգին ինչպես կարնենք, միայն հավատալով, որին նաև հավատալով Սուրբ Հոգիի շնորհքովը գնքվեցանք։ Զայսսավ հոգիին համար, որ իրեն հավատացողները պիտի արնեին։ Դու մի կասկածի, դու մի մտածի, որ դու չես զգում, զգացական բաներ չունես, որ զգաս, որ դու հոգին ունես, թե չէ, դու հավատա, դու հավատա։ Մենք ամեն բան պետք է որ հավատքով ընդունենք և ոչ թե զգացմունքներով։ Հիմա երբ Երեմիան գարտացինք, մենք 32 գլխի 14 համարի մեջ ինչ էր գրված, գարտամ այդ համարը, Իսրայելի դերասված այսպես կսե, այս մուրհակները, այս կնքված ստացվածքի մուրհակը ու բաց մուրհակը ար, զանոնք հողե ամանիմը մեջ դիր, որպեսի շատ օրեր մնան։ Այս դոկումենտները ասում է, այս գրված, գնքված մուրհակները, մեկը գնքված, մյուսը բաց թողած մուրհակները ար, հողի ամանիմը մեջ դիր, որպեսի երկար մնա, որտև այն ժամանակ էսկրո չգար, կամ չհարգիզվող բաներ, բահարաններ չգային, սեյֆեր բաներ, որպեսի բահվեր, բահվելու միակ միջոցները գավի ամաններն էին։
Եվ մենք գիտենք 47 տվին մի սկանչելի բան եղավ այդտեղ Հրյաստանում, Գումրանում։ Մի հովի բզդիկ տեղա, բադահական մի քարայր մտավ, ինչ տեսնի, այնտեղ գավե ամաններ կան։ Հետո իմացվեց, որ այդտեղ գավե ամանների մեջը բերանաձուտով ձևված, այնտեղ գտնվեց Եսայի մարգարեի ամբողջ գիրքը, որ հիմա մենք ունենք, պատկերացնում եք։ Միակ ամենահին ձեռագիրը, որ մեր թվարկությունից 125 տարի առաջ գրվել է եբրայերեն դարերով, 17-ը ոչխարի մշակված կաշիների վրա, 7 մետր երկարությամբ, ամբողջ գիրքը գրված էր այնտեղ, հետո լաթիմը մեջ, ձուտի մեջ թաթախված, փաթաթել էին խնամքով, դրել էին գավե մի ամանի մեջ ու բերանը ձուտով ձեփել էին։ Թերևս անողները մարգարեություններն էին ուսումնասիրել, որտև գրված է, որ օրեր պիտի գան, որ Աստծո խոսքի սովը պիտի լինի։ Եվ այնտեղ ուրիշ գրություններ էլ կար, պահել էին, որպեսզի մի օր մարդկան ձերը անցնի։ Ուրեմն մուրհակները, գնկված և բաց թողնվածը, սրանք հողի ամանների մեջ պիտի լինեին։ Հիմա գարտանք երկրորդ Կորինթացիս 4-րդ գլխի 5 համարը, տեսնենք ինչ է գրված այնտեղ։ Վասնզի ոչ թե անձերդիս կքարոզենք, հապա Քրիստոս Հիսուս Տերը, ու մեզ ձեր ծարաները Հիսուսի համար։ Վասնզի Աստված, որ հրաման նրա խավարեն լույս ծակել, ինքը մեր սրդերում հետ ծակեց։ Աստծո բարած գիտության լույսը դալու համար Հիսուս Քրիստոսի անձովը, արդենք այս գանձը հողի ամաններու մեջ ունինք։ Ինչ գեղեցիկ են Աստծո խոսքերը, ինչ գեղեցիկ են, ինչ խորհրդավոր են։ Չէ՞ որ մենք հողից շինվեցինք, մեզ Աստված հողից շինեց և մեր ժնգունքներուն գենտանության շունչ փչեց, և հետո էլ ասեց, հող էիր, էլի հող պիտի դառնաս, քանի որ հնազանդ չեղար դու։ Հիմա այս գանձը մենք հողի ամաններու մեջ ունինք։ Մենք գնքված ենք այդ գանձով, մենք Հիսուսը ունենք մեր մեջ, մենք Սուրբ Հոգին ունենք մեր մեջ, որտև մենք իրեն ենք պատկանում։ Հրոմեացիս 8-րդ գլուխ 9 համարից պիտի գարտամ։ Բայց դուք մարմինով չեք, հապա հոգիով, եթե Աստծո հոգին ձեր մեջ բնակած է, իսկ եթե մեկը Քրիստոսի հոգին չունի, անիկա անորը չէ, և եթե Քրիստոս ձեր մեջ է, ալ մարմինը մեռած է մեղքի համար, ու հոգին կենդանի է արդարության համար։ Իսկ եթե Հիսուսը մերելներեն հարուցանողի հոգին ձեր մեջ բնակած է, ալ անիկա որ Քրիստոսը մերելներեն հարուց, պիտի կենդանացն է ձեր ինչը մահկանացու մարմինները, մահկանացու մարմինները իր հոգիովը, որ ձեր մեջ կբնակի։ Կասկածում ես մերելների հարության վրա, մի կասկածի։ Մեր մահկանացու մարմինները պիտի փրկի։ Մենք մերելներից հարություն պիտի առնենք, կամ եթե ողջ ենք այդ ժամանակ, փարավորյալ մարմին պիտի ստանանք։ Մենք փրկված ենք, մենք փրկվում ենք, մենք պիտի փրկվենք ինչի համար, ինչի համար պիտի փրկվենք։ Մեր մահկանացու մարմինները ապագանությունից պիտի փրկվի, մենք դրան ենք սպասում։ Կարևոր հարցերից մեկն էլ սա է, որը գրված է 11 և 14 համարների մեջը, Երեմիայի 32-րդ գլխի,
Ուստացվածքի մուրհակը թե հրամանին ու կանոններուն համեմատ կնքվածը եւ թե բաց եղածը։ 14-ն էլ գարտամ։ Այս մուրհակները, այս կնքված ստացվածքի մուրհակը ու այս բաց մուրհակը Ար եւ Զանոն Կողի Ամանի մեջ դիր։ Ուրեմն մուրհակները երկու օրինակից էին։ Մեկը կնքված էր, ինչպես էին կնքում, ասենք կաշի է մագաղաթի վրա գրում էին, ոլորում էին հետո եւ գաբում էին այդ կապվածի վրա զմուրս էին անում եւ կնքում էին։ Եթե թակավոր էր իր մատանիով էր կնքում կամ ամեն մարդ իր ինքնության բանով էր տարերով էր կնքում, կնքվում էր սա։ Ուրեմն մեկը կնքված էր, փակված էր, կնքված էր։ Մեկն էլ մուրակներից մեկը բաց էր։ Այս երկուսն էլ հողի ամանի մեջ պիտի լիներ։ Մեկը ապացուցելու համար, որ կնքվածը, ապացուցելու համար, որ դա պատկանում է Երեմիային, իսկ բացը, որպեսի գարտան մարդիկ։ Եվ դեսնեմ, որ այդ կալվածքը պատկանում է Երեմիա մարգարեին։ Ուրեմն ինչու համար մեկը բաց էր, մեկը կնքված էր։ Գարտում ենք երկրորդ Կորինթացիս եւ երկրորդ գլխի երրորդ գլխի 2-3 համարները։ Ասում է Արաքյալը, կսկսենք նորեն անձեռնից հանձնել, կամ թե ոմանց պես պետք է մեզի անձնարարության թուղթեր ձեզ մե։ Հապա մեր թուղթը դուք եք, մեր սրդերուն մեջ գրված, ջանցված ու գարտացված ամեն մարդոց մե, հայտնի ելնալով, որ դուք Քրիստոսի թուղթն եք մեր սպասավորությունովը։ Ոչ թե մելանով գրված, հապա գենտանի Աստծո օքյովը, ոչ թե քարեղեն դախտակների վրա, հապա սրդի մարմնեղեն դախտակների վրա։ Այս երկու համարների մեջ երկու տեսակի մուրակներ դել կան, մեկը գնքված, մյուսը բաց թողնված։ Եվ եթե մենք այդպես վրայից կարդանք, ասենք կերտանք։ Հրակյալ ասում է, ոչ թե մելանով գրված, ոչ թե քարեղեն դախտակների վրա, ոչ մելանով, ոչ գրիչով գրված, ոչ էլ քարեշինված դախտակների վրա, ինչպես առաջ էր հին ուխտի ժամանակ, հապա սրդի մարմնեղեն դախտակներու վրա գրված, սա գնքված է, ներսն է, Սուրբ Օքյով գրված, գնքված, ներսն է սա, մյուսն էլ ներսն է, բայց ընթերնելի է, գնքված չի, բաց է։ Մեր թուղթը դուք եք, մեր սրդերի մեջ գրված, ճանցված, կարտացված ամեն մարդոց մե, հայտնի լինելով, որ դուք Քրիստոսի թուղթն եք մեր սպասավորությունովը։ Դուք Քրիստոսի թուղթն եք ամեն մարդոց մե, կարտացված, ճանցված, որ դուք Քրիստոսի թուղթն եք։ Հավատացյալին, երբ որ տեսնեն, աշխարհը պիտի իմանա, գնքված չի, պիտի տեսնի քու ամեն ինչդ, քու քայլվածքդ, քու հագնվածքդ, քու վերաբերմունքդ, քու զրուցվածքդ, քու ապրելաձևդ, ամեն ինչից աշխարհը պիտի իմանա, որ դու պատկանում ես Քրիստոսին։ Երբ որ Հիսուսին բռնեցին, դարան Կայանայբեդի այդ բագի մեջը, եւ ցուրտ էր գրակ էին վարում, ծառաները հավաքվել էին, Պետրոս էլ այնտեղ էր։ Եվ գիտեք այնտեղ ինչ եղավ, 3 անգամ ուրացավ, եւ աղախին եկավ, ասեց, դու ճշմարտապես նրա հետ էիր, որտեւ քու զրուցվածքդ հայտնի է անում, քու զրուցվածքդ հայտնի է, որ դու նրա հետ էիր։ Ուրեմն հավատացյալի զրուցվածքը հայտնի պիտի լինի։ Ձեր խոսքերը աղով, որպես թե շնորհքով համեցած լինեն, ասեց։ Տեսնում եք։
Հնարավոր է որ ասենք երբեմն Իսուս ասում է որ վայ է ձեզի եթե բոլոր մարդիկ լավ ասեն ձեզի։ Հնարավոր չի այդպեսի բան։ Մենք 100% չենք։ Մենք էլ մարդ ենք, թերություններ ունենք, դեր մսի մարմնի մեջ ենք ապրում, մեղանչական մարմինը, հնարավոր է որ բաներ ունենանք։ Բայց աշխարհը միշտ էլ հավատացյալների վրա մի բան փնտրում է։ Եվ ջերմակ բանի վրա էլ սև բիծի շատ շուտ է երևում, չէ՞։ Նրանք միշտ աշխատում են մեզի գոդրել, մեր սխալները բռնացնել, մեր թեև հավատացյալը կարող է լինել, որ իր ազատությունն է վայլում, ամեղ մի բան, բայց կարող են նախադել դրա համար։ Դրա համար նույն դեղը, որ գարտացինք, հաջորդ նախորդ գլխի վերջավորությանը, երկրորդ գլխի վերջավորությանը այսպես է գրված, ասում է, բայց գոհություն Աստծո, որ միշտ հաղթող գնե մեզ Քրիստոսով, ու զինքը ճաշնալուն հոդը մեզմով հայտնի գնե ամենտեղ։ Վասնզի մենք Աստծո առջև Քրիստոսի անուշ հոդն ենք փրկվածներու մեջ, գործվածներու մեջ։ Ոմանց մահվան հոդ դեպի մահ և ոմանց կենդանության հոդ դեպի կյանք։ Հավատացյալները Աստծո առջև Քրիստոսի անուշ բուրմունքն են։ Անուշ բուրմունք։ Բայց ոմանց համար մահվան հոդ է, ոմանց համար է կյանքի հոդ։ Ոմանք կարող է մեզ ծաղրեն, չընդունեն և այլն բան, մահվան հոդ է իրենց համար։ Ոմանք էլ կարող է մեր ընթացքը տեսնելով, մեր վկայությունից, մեր խոսքից, լինի կյանքի հոդ և մարդիկ դառնան Քրիստոսի։ Ամենայն դեպս մենք Քրիստոսի անուշ հոդ ենք և Քրիստոսի բաց թուղթն ենք, որպեսզի մեր կյանքերը գարտան մարդիկ և փառավորեն այցելության օրը, որ երկինքն է Աստված։ Պետրոս Առաքյալն է ասում, ասում է, դուք պատրաստ եղեք պատասխանդալու բոլոր նրանց, որ ձեր ունեցած հույսի պատճառը կհարցնեն։ Դու բամը մի ասա, բամը մի ասա, դու որպես իսկական քրիստոնյա ապրի, քո կյանքդ կխոսի ինչ-որ մի բան։ Եվ քանի որ այդպես է, մարդիկ պիտի տեսնեն, պիտի ասեն, քո ունեցած հույսի պատճառը ինչ է, դու ինչի ես այսպես ապրում, դու ինչի ես այսպես խոսում, դու ինչու ես ընկերանում մեզի և այլն։ Այն ժամանակ ասում է Առաքյալը խոսե։ Եվ տեսնելով ձեր բարի գործերը, պիտի փառավորեն ձեր հայրը։ Ուրիշ մի բան էլ կա, Մատթեոսի լերան քարոզին առնչված 6-րդ գլուխ 3 համարի մեջը ասում է, երբ դու ողորմություն ես անում, ձախ ձեռքիդ ինչ անելը աջը չի մանա, այսինքն փող մի ինչ է ծրակու առջևդ, որ դու այդպիսի բան ես անում, ար երևույթ մի արա, հապա գաղդուկ արա, քո հայրդ, որ գաղդուկն է, քեզ հայտնաբես հարություն կանի։ Բայց 5-րդ գլխի 16 համարի մեջ ասում է, որ տեսնելով ձեր բարի գործերը, պիտի փառավորեն ձեր հայրը, որ երկինքն է։ Ինչ ենք հասկանում, ուրեմն ինչ որ դու անում ես, դու պիտի չտեսնես, ձախը աչի արածը պիտի չտեսնի, բայց մարդիկ պիտի տեսնեն։ Տեսնելով ձեր բարի գործերը, ձեր վարմունքը, ձեր խոսակցությունը, ձեր ամեն ինչը, փառավորեն ձեր հայրը, որ երկինքն է, այցելության օրը։ Ափսոս, որ դեր ես բավական բաներ ունեմ խոսելիք և մենք չավարդեցինք, բայց ես չեմ ուզում ձեզ ավելի պահել, ժամանակը անցավ, այսքանով վերջացնենք։ Դերը կամենա հաջորդ հարիտով ես նորից կշարունակեմ, որ կան որ կարողանանք ձեզի բացատրել սրա ամբողջությունը։ Դերը օրհնի մեզ ամենս էլ իր փառքի համար, ամեն։